Սիրելի բարեկամներ, Վլադիմիր Վիսոցկին ռուս պոեզիայի 20-րդ դարի երկրորդ կեսի այդ փայլուն ինքնատիպ երևույթը ցավոք կենդանության օրոք չգնահատված, այնքան ինքնատիպ է, այնքան առանձնահատուկ նրա պոետական երանգապնակի այդ գույները, այնքան վիսոցկիական են, որ ես ժամանակին, երբ կարդացել եմ բնագիրը, իմ մտքով չի անցել, թե հնարավոր է դա հայերեն խոսեցնել։ Բայց ահա, երբ ծանոթացա բլբուլյանական թարգմանություններին, առաջինը ձեզ ներկայացնեմ մեր մեծ ծաղրածուին, մեր թախծոտ Չապլինից եկող այդ թախից իր մեջ կրող փայլուն մեր Լեոնիդ Ենգիբարյանի հիշատակին Վիսոցկ ու գործը, ծաղրածուն գող էր, այստեղ այնտեղից նա գողանում էր պահեր տխրագին, գրիմ կեղծամը պիտույքները ողջ թողել էր մյուս ծաղրածուներին, լուր ու անտարբեր քայլերով սահուն խեղկատակի իր հիմար թասակով կրկեսում նա մեր մեջ էր հայտնվում, բոլորված մուշտ նույն լուս է պսակով։ Իսկ երես առած հանդիսատեսը իր փողի դիմաց ծիծաղ էր ուզում, գորգորում դժգոհ, այս ինչ մի մոս է, չէ, սրան ուրիշ փեշակ ես ազում։ Նույնիսկ մենք էինք բողոքում վհատ, մեզ ծիծաղ է պետք, այս ինչ է անում։ Նա այդ ընթացքում զգուշ աննկատ մեր հոգիներից թախիցն էր հանում։ Իսկ նա անվարան, բաց ու աշկարա, ասես սուզվելով խորքերը ջրի, վիշտ ներգողանում ներքին գրպանից մեր բաճկոնապատ փակ հոգիների։ Ծիծաղում էինք մենք հետո սրտանց, ձեռնափերը մեջ, մեր ծափի մեջ փշրում, ոչինչ չէր անում նա ծիծաղաշարժ, տխրությունն էր լոկ մեզանից վանում։ Եվ ինքնամոռաց իր գործին տրված միմոսն ավելի թաղծոտ էր դառնում, հին սովորությամբ էլի ու էլի այլոց վշտերը իր վրա առնում։ Ընթիվ ջահերը տանդաղ մարեցին, ուրախ քայլերք ու լռություն հանկարծ, այնքան մեր բեռներն առավ ուսերին, որ մեջքը ջարդվեց, լուր փռվեց նացած։ Արփել է, տեսակ, էլ չդիմացավ, քրտմնջոցներ են լսվում դահլիճում, բայց չէ, ուղղակի չափը շատ անցավ, ծաղրածուն վերջին իր մնջախաղում։ Նա հեռու ինչ-որ անհայտում չընկավ, լրին մեկնվեց մեր կողքին կարծես, թիվ մեկ ծաղրածուն վշտահեղց եղավ, ուժերն իր հաշվի չարավ պարզապես։ Եվ Վիսոցկու ամենադժվարին թարգմանվող գործերից մեկը, ինձ թվում է, պարոն Բլբուլյանը այստեղ առաջնորդվել է մեծն Հովհաննես Թումանյանի սկզբունքով։ Հիշում եք, երբ երիտասարդ էինք, փոքր էինք, կարդում էինք Թումանյանի թարգմանությունները, և մեզ թվում էր, թե դա հենց ինքը Թումանյանն է գրել, նրա գրչին են պատկանում։ Ահա այս սկզբունքով է շարժվել Լևոն Բլբուլյանը, բայց շարժվելը, ցանկությունը մեկ բան է, հասնելը ուրիշ բան, դրա համար պետք է լինել տաղանդավոր թարգմանիչ և տաղանդավոր բանաստեղծ, և պիտի ասել, որ այդ չափանիշը դեպի Բլբուլյանը կարողացել է հասնել։ Համոզվեք ինքներդ, Վլադիմիր Վիսոցկի չեմ սիրում, ճակատագրական Վախճան չեմ սիրում, չեմ հոգնում երբեք կյանքից, աշխարից, աշուն թե գարուն չեն հրապուրում, երբ հիվանդ եմ կամ խմում եմ նորից։ Չեմ սիրում ես պաղ լկտիությունը, ոգևորություն, հիացք կատարյալ, և կամ երբ օտար անծանոթ մեկը կողքից փորձում է նամակս կարդալ։ Չեմ սիրում կիսատ պրատ ես ոչինչ, կամ երբ կտրում են զրույցը թանկարց,
Չեմ սիրում մարդկանց խփել թիկունքից, դեմ եմ կրակել նաև դեմ դիմաց, ճշմարտանման սուտն եմ ես ատում, կասկածի որդը, հարգանքը քսու, կամ երբ հենց դիտմամբ քեզ հակառակվում, ասես երկար են ապակում քսում. Չեմ սիրում չափից դուրս վստահություն, լավ է չգործեն արգելակները, ցավում եմ, պատիվ բառն է մոռացվում, և ասես պատիվ է մատնությունը. Չեն ծնում իմ մեջ կարեք ցանկուցավ, երբ թևեր եմ ես տեսնում կոտրված, չեմ սիրում բիրտուշ, խեղճություն անճար, բայց և խղճում եմ Հիսուսին խաչված, կրկես ու մանեշ ես չեմ ընդունում, հեշտ է շատ այնտեղ միլիոնը մանրել, թող որ լավ կյանք են դեռ մեզ խոստանում, մեկ է ամեն այդ չեմ կարող սիրել.